Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարմար ժամկետով։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ստեղծել է 280 հազար աշխատատեղ։ Դուք ունե՞ք հաշվարկ, այդ 280 հազարից քանի հազարն եք դուք ստեղծել։ Շատ լավ։ Տեսեք, նրանք մեկ հայտարարում են, որ 300 հազար աշխատատեղ ստեղծելը անհնար է, մեկ հայտարարում են, որ ստեղծել են 270 հազար աշխատատեղ։ Կարանք կողմնորոշվեն մի հատ։ Հիմա անհնար է, թե իրենք ստեղծել են։ Մյուս հարցը, կարող եմ ասել, որ Հայաստանում վերջի 5 տարում ամենաշատ աշխատատեղ ստեղծած ամենամեծ գործատուն է Տաշիր ընկերությունների խումբը։ Թվով, կոնկրետ թվով, թվերի փոփոխականության առումով այս պահին չեմ ուզենա ասեմ, բայց մենք ժամանակ առ ժամանակ ներկայացնում ենք թվաքանակը եւ վճարված հարկերը հայտարարում է մեր ընկերությունը, կարող եք տեղեկանալ, բայց ամենամեծ ներդրողն է, ամենամեծ գործատուն է, իսկ Փաշինյանի կառավարության ասած թիվը, որ ինքը ստեղծել է 270 հազար աշխատատեղ եւ դրանից հետո ասում է, որ 300 հազար աշխատատեղ անհնար է ստեղծել, իրար հակասում են։ Նա ինքն է ապացուցում, որ 300 հազար աշխատատեղ ստեղծել իրապես հնարավոր է, հեշտ է, հեշտ ինչի առումով, ոչ թե հեշտ է, այլ կա պահանջ, բարդ է, դժվար է, բայց կա պահանջ, քանի որ մենք իրական զբաղվածության թիվը եթե նայում ենք, 500-ից 600 հազար մարդ դուրս է զբաղվածության ցիկլից։ Էլ մենք գիտենք, որ Ռուսաստանում, հա, հայ գործարարների ապրանքների նկատմամբ արդեն սանկցիաներ են կիրառվում եւ փաստորեն Փաշինյանը չհերքեց, որ Զելենսկին կարող է գալ Հայաստան, այդ ֆոնին նաեւ ենթադրվում է, որ սանկցիաները ավելի մեծ տեմպ կստանան Ռուսաստանում։ Հիմա Զելենսկու այցի օգուտներն ու վնասները որոնք են լինելու Հայաստանի համար։ Կարծում եմ, տնտեսական այդ գործընկերոջ հետ կբարդացնի հարաբերությունները հակառակորդ երկրի ղեկավարի Հայաստան այցելությունը ու այդքան սրված հարաբերությունները հաշվի առած այսօրվա կառավարությունը պետք է պատասխանատվություն կրի իր բոլոր աշխարհաքաղաքական եւ միջազգային վիռաժների համար, որովհետեւ ամեն քայլ կարող է բերել հետևանք։ Մենք հուսով ենք, որ այդ հետևանքը չի լինելու մեր տնտեսության համար վատ, բայց պետք է ուշադիր գործել, պետք է չստեղծել նոր ճգնաժամեր, խույս տալ նոր ճգնաժամերից։ Բայց վտանգ կա, չի կարելի այս պահին սրել իրավիճակը, մանավանդ վերջին իրենց կողմից նշված արդյունավետ բանակցություններից հետո իր եւ հյուսիսային կոլեգայի։